खाने बारे के पास से Կարեն Նազլուխանյան, Կարեն Արովշինի ինժեներ շինարար։ Արովշին, վերաբուժ։ Արովշին։ Արհով։ Արովշին, այո։ Ուշացման պատճառը նաև որ քարերը եկեղեցու սրբատաշ քարերը, երկու քարերը եւ երկու երագուի։ Երկու միակոր։ Միակոր երկու քարերը պատրաստվել են գործարանում, որը որ շուտով մի քանի օր արդեն կլինի տեղում, իսկ այստեղ արդեն նախապատրաստական աշխատանքներ են տարվում, որպեսզի երկու եւ միակոր քարերը վարպետները կարողանան հավաքել։ Դուք համոզված եք, որ նախատեսված ժամկետի ավարտը մինչեւ այս տարվա աշխատանքները կհասցնեք ավարտել։ Այդքան էլ համոզված չեմ, բայց պետք է աշխատենք, որ հասցնենք։ Հնարավոր չէ ժամկետի մեջ տեղավորվել։ Հնարավորություն նրանում է, եթե եղանակային պայմանները թույլ տան, մենք մի փոքր ժամկետը հնարավոր կլինի ավելացնել եւ Չէ, նշվեց որ հուլիսին արդեն գումարը հատկացվել է։ Ինչու՞ լինի արվել։ Օգոստոսից մինչեւ հիմա ինչի հնարավոր չէ իրականում։ Մեր թույլտվությունը տվել են օգոստոսի 20-ից հետո, իսկ 20-ից հետո մեզ մոտավորապես 20 օր մեկամի ժամանակ անհրաժեշտ, որպեսզի միակոր երկու քանը կարողանանք պատրաստել։ Դա տեղում ավելի լավ է։ Իսկ օթոլտվությունը ով է տվել։ Շնորհակալություն ախորություն։ Կներեք ես ուշացա, թույլտվությունը երբ է, մի քիչ արդեն